Ամփոփման արդյունքները ցույց են տալիս նախորդ տարիների համեմատությամբ արտակարգ դեպքերի թիվը Շիրակի մարզում։ Առավելացել են տեխնացին բնույթի արտակարգ դեպքերը սոցիալ կենցաղային բնորոշմամբ 59 դեպքի արձանագրվել։ Զոհվել են 6 մարդ նախորդ տարվա համեմատությամբ, ցուցանիշն աճել է 13-ով։ Արտակարգ իրավիճակների Շիրակի մարզային վարչության 2012 թվականի ձեռքբերումը եղել է սողանքային գոտիների ուսումնասիրության, սելավատարների մաքրման աշխատանքների, ձմռանամիսներին ճանապարհների հետ կապված խնդիրների կարգավորումը։ Մի շարք միջոցառումներ ևս իրականացվել են, որոնց մեջ առավել նշանավորվեց կառուցեն կամ վտանգ համայնքներ Կովկասում ծրագիրը, որի շրջանակներում մոտ 14 համայնքներում աշխատանքներ են ծավալվել։ Մեծ թիվ կազմել են հրդեհները։ Գրանցված տեխնացին արտակարգ դեպքերից 178-ը հրդեհի դեպքեր են։ 2011 թվականին հրդեհների դեպքերը արձանագրվել է 170-ը։ Հրդեհների թիվը մարզում աճել է 8-ով կամ 4.7%-ով։ Հրդեհների հետևանքով ուրեմն զոհվել են 5 մարդ, 11 թվականին 1-ը։ Վիրավորվել 6-ը, 11-ին 7-ը։ Հրդեհների հետևանքով զոհերի թիվը աճել է 4-ով, իսկ վիրավորների նվազել 1-ով։ Տեխնացին բնույթի արտակարգ իրավիճակներից պատճառ նյութականասը կազմել է 352.923.689 դրամ, իսկ 11 թվականին 198.232.760 դրամ։ Պետք է շեշտը տանեմ, որ հրդեհների գերակշռող մասը կամ 63%-ը տեղի ունեցել բնակելի զանգվածում։ Արտակարգ իրավիճակների Շիրակի մարզային վարչությունը, սակայն, գրանցած ձեռքբերումներից բացի մի շարք խնդիրներ ևս ունի։ Հատկապես խնդրահարույց է Արտիկի Հրշեջ փրկարարական ջոկատի կարգավիճակը։ Չնայած դրան, 2012 թվականին ջոկատը լավագույնն է ճանաչվել։ Խնդիրը կապված է այդ տարածաշրջանում ջրի բացակայության հետ։ Արդեն 2 տարի ոչ մի ջուր չկա։ Մի այն ժամանակ այդ հարցը բարձրացվեց ու չգիտեմ խոստովեցին, որ ընթացքում պետք է լուծվեր ու տենց էլ մնացել է բա։ Ինչ-որ կառավարության, ինչ-որ գումարների, ինչ-որ հարցեր են, որոնք մինչև հիմա էլ տենց մնացել է առանց լուծման ու լուծման։ 2012 թվականը ամփոփեց նաև սեյսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայությունը։ 4000 երկրաշարժ են գրանցել ծառայության սարքերը։ Աշխատակիցները ուսումնասիրություններ են կատարել Թումանյան եւ Ալավերդի քաղաքներում։ Մշակել մեթոդաբանություն սեյսմիկ ռիսկի գնահատման այդ ոլորտում աշխատանքները արդյունավետ կազմակերպելու համար։ Ստուգվել է շենք շինությունների սեյսմոկայունությունը եւս։ Գնվել է 6 կոմպլեկտ հիդրոդինամիկական սարքավորումներ, որոնց մեծ մասը տեղադրվելու են Շիրակի մարզում, հիմա մեր մասնագետները փորձարկում են, որ Արտեզյան ջրի մարգարտակի փոփոխությունների գրանցումը լինի ավտոմատ թվայնացված։ Շիրակի մարզի հիդրոմեդը ևս արդյունքներն ամփոփեց։ Մատուցված տվյալները ցույց տվեցին, որ այս ոլորտը որևէ առաջընթաց չէր գրանցել։ Մարզում միայն 4 հիդրոկայաններ են գործում։ Գործիքները հին են, ճիշտ է, բայց համապատասխանում են համաշխարհային ստանդարտների։ Բոլոր երկրներում, որտեղ որ օգտագործում են ավտոմատ ուտյուրտաբանական կայաններ, վերջնական բաների մարդու գործոնների։ Արդյունքներն ամփոփված են, խնդիրները ներկայացված մնում են, որ դրանց լուծման ուղղությամբ նախարարությունը համապատասխան որոշումներ կայացնի, որոնք կնպաստեն նշված ոլորտներում գործունեության առավել արդյունավետ ծավալմանը։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։